Արցախ իսկավոր իր խաղային արշիվը 1000 եւ ավելի դրամով։ Ու տաժ 2 նոր Hyundai-ներից մեկ։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք 2019 թվականի կառավարության ծրագրի կատարողականը։ Մեր քաղաքական ուժը հնգամյա ծրագրին 19-23 թվականների դեմ է քվեարկել ժամանակին եւ իր փաստարկները բերել է, թե ինչու է դեմ քվեարկում։ Ու սրա մասին նաեւ մասնակիորեն այստեղ խոսվեց կապված եւ ցուցանիշների եւ ստանձնած պարտավորությունների, որտեղ ես կարծում եմ, որ հետհեղափոխական շրջանի ամբողջական 1 տարին ամենաբարենպաստ տարին պետքա լիներ, ամենաբարենպաստ, որտեղ շատ բարձր է լինում քաղաքագիտական իմաստով ժողովրդի վստահությունը եւ այն բարեփոխումները, որոնք նաեւ ոչ պոպուլյար պետքա լինեին, հենց հատկապես 19 թվականին կամ դրան հաջորդող կարճ ժամանակահատվածում պետքա կատարվեին։ Հիմա այստեղ նաև մեր գործընկերներից խոսեցին, փորձենք չափելի պատկերացնենք տնտեսական ցուցանիշները ասեցին բավականին, համախառն ներքին արդյունքի աճ, տարբեր ճյուղերի, նաև մինուս որտեղ անկում գնացել, ես մի հատ փորձեմ համախառն ներքին արդյունքի կառուցվածքը ներկայացնեմ, տեսնենք դա մեզ բավարարում է թե չէ։ Առևտուր եւ ծառայություններ, աննախադեպ աճ, sense բան չի եղել 54% միասին։ Գյուղատնտեսություն, էլի շատ հազվադեպ ա եղել 12%։ Շինարարություն 7.5%։ Արդյունաբերություն 19.5% եւ զուտ հարկեր 7.5%։ Հիմա սա մեզ բավարարում է թե չէ, որտեղ ամեն մի ցուցանիշի հետևում կանգնած են կոնկրետ աշխատատեղեր եւ ներդրումային ծրագրեր։ Ես կարծում եմ, որ արդեն անընդհատ ասել, որ գյուղատնտեսության այս վիճակը պայմանավորված է վիճակագրության փոփոխությամբ, այնքան էլ պատեհ չի, բայց որ գյուղատնտեսությունը 859 միլիարդ դրամ է կազմում ընդամենը մեր ՀՆԱ-ում, որտեղ ամենաշատ զբաղված ոլորտն է, սա էլ շատ քիչ է։ Հիմա ասեմ ինչի եմ տենց համարում։ Տարբեր զարգացած երկրներում գյուղատնտեսության ոլորտում զբաղված է 1.5-ից 2% բնակչության զբաղվածների։ Մեզանում 380-ից 400,000 մարդ աշխատում է այստեղ եւ մենք խոսում ենք աշխատանքի արտադրողականության մասին, եթե նախորդ տարիներին գոնե այդտեղ ամսական եղել է, չեմ ուզում այդ վարժությունը անեմ, որ վերցնեմ այդ 859 միլիարդը բաժանեմ ամիսների վրա, բաժանեմ 380,000 մարդու վրա, ստանամ ամսական աշխատանքի արտադրողականություն, եթե եղել է $550-600, որը խայտառակ ցածր թիվ է եղել նախկինում, հիմա դա իջել է։ Հիմա դա էլի է իջել $350-400 է։ Հիմա կան օբյեկտիվ պատճառներ, միգուցե կան, բայց կան նաև սուբյեկտիվ պատճառներ։ Եվ որևէ մեկը չի վիճարկում, որ այս իրականությունը եւ այս աշխարհը հետհեղափոխական, որտեղ կան նաեւ մեր կարծիքով հստակ սխալներ եւ բաստողումներ, իհարկե տարբերվում է նախորդ աշխարհից, որտեղ արդեն կատարվել են այդ սխալները, բայց սխալը մնում է սխալ։ Իհարկե դրանց մեջ տարբերություն կա էական, բայց սխալը մնում է սխալ եւ մենք չպետք է թողենք, որ այդ սխալները խորանան եւ մենք անընդհատ շեշտադրումներ անենք, որ ուրեմն Fitch-ը սենց ասեց, Moody's-ը սենց ասեց, Doing Business-ում, այո, թող ասեն, դա շատ լավ է, եթե ասում են լավ է, բայց մենք պետք է ռեալ նայենք, թե ինչ է կատարում այստեղ։ Հիմա հասկանանք աշխատատեղերի իմաստով։ Ես համախառն ներքին արդյունքի կառուցվածքը ասեցի, 87,000-ը կխնդրեի ինձ ամփոփիչ ելույթում ասեիք, պարոն վարչապետ, դա ստվերից դուրս եկածներ են, թե դրա մի մասը նոր ստեղծված աշխատատեղեր են։ Եթե այդ մի մասը նոր ստեղծված աշխատատեղեր են, խնդրեմ ասենք, որտեղ են դրանք ստեղծվել, որտեղ դուք հնչեցրիք մի թիվ 2 միլիարդ, կարծեմ 300 միլիոն դոլար օտարերկրյա ներդրումներ, ես հատուկ մեր պետական պաշտոնական վիճակագրությունը բերել եմ եւ ասեմ հետեւյալը, որ մենք ունենք պաշտոնական թվեր։ Ուրեմն մեր մոտ օտարերկրյա ներդրումները ոչ միայն մեր մոտ բաղկացած են ուղղակի ներդրումներից, պորտֆելային եւ այլ ներդրումներից։ Ուղղակի ներդրումները մեզանում չի աճել։ Իրական հատվածում կազմել է 254 միլիոն դոլար։ Նախանցած տարի 18 թվին կազմել է 254.1, 19 թվին 254.5, այսինքն ընդամենը $400,000 տարբերությունն է, 21։ Ես խնդրում եմ ուշադրություն այս թվերի վրա։ Երկրորդ ամենակարևորը, այլ ներդրում, պորտֆելայինը կազմել է 100 միլիոն։ Այլ ներդրումները, որ հնչեցնում է, ես չգիտեմ ով ածեց հրամցրել այդ փաստաթուղթը վիճակագրական, այլ ներդրումների մեջ ուրեմն մտնում է ինչ, ասենք եթե ձեռնարկությունը ապրանք է արտադրում, իրացնում է, դրա դիմաց այդ ապրանքի իրացման դիմաց մարդկանց վճարում են, այդ փողը մտածա այդ ներդրումների մեջ, կամ կանխավճար են տալի, որ ապրանք արտադրի, տես չի լինում, սա ներդրում չի։ Խոսքը գնում է ռեալ ուղղակի ներդրումների մասին, որոնք ձևավորում են աշխատատեղեր, այսինքն ներդրումներ բիզնեսի մեջ։
Սա մենք պետք է ակնհայտ իմանանք եւ մի զավեշտալի թիվել եմ ասելու, որ խնդրեի ճշտեք դուք հատուկ հանձնարարեք թող ճշտեն։ Եթե մենք անցած տարի ապրիլի 5-ին նայեինք, թե վիճակագրական պետական կոմիտեն ինչ թիվ է դրել 18 թվի օտարերկրյա օղակի ներդրումների զուտ ներխոսքի համար 111 միլիարդ դրամ եւ հիմա նայեք ապրիլի 5-ին կտեսնեք որ այդ 111 միլիարդը իջել է 74.9 միլիարդ դրամ ես խոսել եմ վիճակագրական պետական կոմիտեի նախագահի հետ գրավոր գրել եմ ինչ խնդիրը կայացել է նրանում որ դրսի բաժնետերերը որտեղ այստեղ ունեն խոշորագույն ընկերություններ այն անգամ 3 հարցպատասխանի ժամանակ ձեզ ասեցի մի էներգետիկայի ոլորտի մասին հետո արդեն այդ հաշվետվությունը տալուց հետո իբր այդ փողերը տարել են ներդրումները տարել են ստեղից ասինքն ոնց հասկանանք ամբողջ տարի սպասում են այդ ներդրումը մնում աստեղ հենց այդ աչոտը տալիս են սկսում են տանել սա լրջագույն խնդիր եմ համարում որովհետև 37 միլիարդ դրամ որ անհետանում է ներդրումային վիճակագրությունից սրա համար անպայման մենք պետք է հասկանանք սա ինչա կատարվում եւ այս թեման ես պարլամենտում եւ այլ տեղեր քննարկել եմ ոչ միայն հիմա հիշում եք որ պարոն Թունյան հունվար հունիս հունվար սեպտեմբեր հունվար դեկտեմբեր եւ երբ որ էկոնոմիկայի նախարարին հարց էի տալի հունվար սեպտեմբերին էս ինչ հաշիվ է որ այն ժամանակ 32 միլիարդ դրամ էր ասեց պարոն Մելքումյան ուրեմն տարին ամբողջական է պիտի վերջացել է այն ժամանակ ասում են ինչքան կարելի է ասել տարին վերջացել է եւ նորից մենք արձանագրեցինք որ այդ զուտ ներհոսքը երկու անգամ պակաս է քան նախորդ տարիների ես խնդրում սա ամենակարևորագույն խնդիրներից մեկն է հիմա գամ կոնկրետ վիճակագրությանը հետևած իմ գնահատականներին, որ տնից բան չլինի, որ թվերը ասում ենք ու կողքեն կանգնում։ Լավ, ասենք այդ ներդրումները տենց է, դրանից ինչ է բխում։ Շատ բան է բխում, որովհետև օտարերկրյա ներդրումները նշանակում է դրսի հայացքով նայում են մեր երկիր, ասում են, ստեղ արժի մենք փող դնենք, թե չարժի։ Բայց ինչի պետք է Հայաստանում ներդրում անեին, հարց եմ տալիս, երբ որ ներդրողների հետ կատարվող աշխատանքը իմ համոզմամբ անբավարար է մեղմ ասած, այսինքն մենք տալիս ենք գործիք, ասում ենք բերեք մեկ պատոհանի սկզբունքը ստեղծեք, մերժվում է մեկ պատոհան ասելով չեմ հասկանում, որ այսօրվա ներդրումների աջակցության կենտրոնը պրոստը հենց նենց ստեղծվի, որ ինֆորմացիա տա, ուր կարած գնաց, այլ լիազորություններ պետք է ունենա, այն լիազորությունները, որ ունի կառավարությունը, ինքը ծանր է այդ կոնստրուկցիան, չի կարող են մեր ասած խնդիրները լուծի։ Լավ, այդ ներդրողների մեջ կարող են դիլետանտները լինեն, ասեն 3 միլիարդ կանենք էտել չանեն, բայց մի մեծ մաս ռեալ ցանկություն ուներ։ Ես որ ասում եմ, հետ հեղափոխական շրջան ամենաբարենպաստն է, որ այդ ողջավորությամբ գային։ Սա ճիշտ է, եւ պետքա ներդրողին ընդունեինք մենք։ Ներդրողին ընդունել էր պետք։ Երբ որ էկոնոմիկայի նախարարությունը հրաժարվում է լիազորություն ստանալուց, նշանակում է մտավախություն ունի, որ այդ ներդրումը չի գալու։ Երբ որ ներդրումը չլինի, դու լիազորություն տաս, խնդրեմ է առաջանալու հրաժարական տալու համար։ Սա խնդիրներից մեկն է այն դիտարկումներից, հիմա մի հատ համապարփակ դիտարկում անեմ։ Շատ հետաքրքիր թվեր է, այսօր կենտրոնական բանկի նախագահի հետ հենց նոր խոսեցի։ Ուրեմն վարկերի տեսակարար կշիռը համախառն ներքին արդյունքում աճել է ֆանտաստիկ։ Մենք այսօր ունենք 61% վարկեր հնա։ Ընդ որում, ուրեմն տրիլիոններով որ ասեմ 3.8 տրիլիոն բանկային համակարգի կողմից տրվող վարկերն են, 300 միլիարդ վարկային կազմակերպությունների։ Ավանդներն էլ են աճել 3.5 տրիլիոն։ Վերջի 4 տարում ու թվերով որ ասեմ, ասենք 35-43%-ներից աճել են 61-50%, այսինքն էական աճ կա ստեղ։ Բայց ուր է գնում այդ վարկերը։ Հիմա խնդիրը մենակ վարկ տալու մեջ չի։ Պարզվում է, որ մենք ունենք ներդրումներ համախառն ներքին արդյունք ցուցանիշ մեր կառավարության ծրագրում, որտեղ գրած է 17.5-ը հասնել 23 թվականին 23-ի, եւ այդ վարկերը, այդ տրիլիոնները շատ չնչին մասն է գնում դառնում հիմնական միջոց։ Ճիշտ է, նրանք ինչ-որ ձևով մասնակցում են կառավարաշրջանառու միջոց են առնում, մտավոր սեփականություն են առնում, ել չեմ ասում, որ տրիլիոնից ավել սպառողական վարկերն են, 600 միլիարդից ավել հիպոթեկային վարկերն են, բայց չի սպասարկում, այսինքն վարկերը չեն գնում ռեալ սեկտոր, որ դառնան հիմնական բիզնեսի միջոց, նշանակում է մենք այս դրամավարկային քաղաքականության մեջ անելիքներ ունենք եւ տես չի որ մենք ընդունեցինք լավ կամ վատ օրենքներ, դրանք էական ազդեցություն են, չէ՞։ Պարզվում է որ լավ օրենքները պետքա դեռևս իրանց ապացուցեն կենսունակությունը, վատերն էլ լիքն են, մեռած օրենքներ էլ ունեն։ Եվ դրա համար, երբ որ ես երեք հարց պատասխանի ժամանակ ասում էի, եկեք ուշադիր լինենք, եկեք ներդրողների հետ աշխատելու այդ ամբողջ սխեման վերաիմաստավորենք, որևէ մեկը չի ասում, որ 100% հալած յուղ է մեր ասածը կամ ձեր ասածն է, ոչ, բայց պետք է այդ ձևաչափը, այսպես մի հատ այդ ձևաչափը մի հատ վերաիմաստավորենք, էլի, միասին առաջ շարժվելու ճիշտ ձևաչափը, որտեղ մենք մեր քաղաքական ուժը տվել է ասենք եւ փաթեթներ եւ օրենքների նախագծեր
արդյունավետության գործակիցը փոքր է, աշխատելու ռեժիմը անարդյունավետ է, կան առանձին դրվագներ, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ մենք հələ ճանապարհ ունենք անցնելու, Աստված տա որ մենք այս համավարակը հեշտ ուրեմն հաղթահարենք, տեսեք ասեցի 19 թիվը ամենաբարենպաստն էր, այս տարի աճ չի լինի, ես էլ եմ որպես տնտեսագետ եւ քաղաքական գործիչ հակված քաղաքագիտորեն, որ ասենք միգուցե պետք չէր գրել այնտեղ -10%, որտեղ սպասումները ավելի կվատացներ, բայց կյանքը ցույց է տալուց տեղ 2008 թվի մասին շատ բաներ խոսեցին, որ առաջիկա ճգնաժամը դեռ մեզ սպասում է հուլիս-օգոստոս ամիսներից սկսած, դա մենակ մեզ որ չի պայմանավորված։ Եվ Ռուսաստանի process-ներով, եւ Եվրամիության, եւ համաշխարհային գործընթացներով, եւ մեր դիմադրողականությունը էականորեն բարձրացնելու ռեալ քայլեր մենք պետք է կատարենք, դե ժամանակս վերջացավ, մենք կարծում ենք այնուամենայնիվ քաղաքական մեսիջը, որ 19 թվականի կատարողականի մասով եղել են լրջագույն բացթողումներ եւ այդ բացթողումները պետքա լրջագույն համալիր քննարկվեն եւ նոր շարժվենք առաջ։ Առանց քննարկելու, առաջ շարժվելու կրկնելու ենք նույն սխալները։ Նորից եմ կրկնում, նախորդ սխալները ուրիշ աշխարհ էին, այսօրվա սխալները ուրիշ աշխարհ է, բայց սխալը մնում է սխալ։